ՀՑ առևտուր 9 եւ ՀՑ խանութ համակարգերում վաճառքը եւ վերադարձը հասանելի են անգամ ինտերնետ կապի բացակայության դեպքում։ Ավելացվել է օֆլայն աշխատանքի ռեժիմ։ Վաճառքի ընթացքում ինտերնետ կապի խափանման դեպքում համակարգը կբերի սխալի մասին հաղորդագրություն, որից հետո հնարավոր կլինի անցնել օֆլայն ռեժիմի։ Կրկին գործարկենք ծրագիրը եւ մուտք գործենք օֆլայն ռեժիմով։ Կարելի է օգտագործողի համար սահմանել մուտքի PIN կոդ։ Բացենք վաճառքի պատուհանը։ Համակարգը կառաջարկի բացել անավարտ վաճառքը։ Վերևի հատվածում նշվում է, որ աշխատում ենք օֆլայն ռեժիմում։ Կարող ենք շարունակել վաճառքը եւ գրանցել փաստաթուղթը։ Օֆլայն ռեժիմում գրանցված փաստաթղթերը պահպանվում են ՀԴՄ կտրոններ օֆլայն մատյանում։ Ինտերնետ կապի վերականգնումից հետո անհրաժեշտ է բացել ծրագիրը մենեջերի օգտագործողով եւ մտնել այդ մատյան, նշել փաստաթղթերը եւ ուղարկել ամպային պահոց։